Պարոն Սարգսյան, դա զոտում եմ փաստել, հա, որոնց կարծես թե դու նամակային թե բոլորը հիմնված են դրանքային, ինչ ասեք այս մասին։ Ես ճիշտ ասած սկզբից հիշեցի Միմինո կինո, թե кто этот потерпевший այդ ֆրոնզիկի հայտնի ասածը։ Ես ամենասկզբից ես մտածում եմ, ինչ կապ ունեմ այս գործի հետ առասարակ, ես ինչ են քնում, որտեղ ենք հայտնվել։ Հիմա մը լուրջ բան էր, հա։ Դե բարզա դատարանում ենք, բայց իմ հետ կապ չունեցող որևիցե process է։ Եվ ես ինչպես նախապես նշել եմ, հիմա կնշեմ, վաղնել եմ նշելու, երբ որ քրեական գործը կավարտի նորից կնշեմ, որ իմ նպատակը եղել է բացառապես օրենքի տառը ապահովելը, եւ ինչպես դատախազը համտորեն փորձես ներկայացնել, որ դա ինչ-որ պատժելու նպատակ ա եղել, նման բան չի եղել, որտեւ ես ոչ ճանաչում եմ տվյալ կազմակերպություններին, հետո այստեղ չեն է կարող ներողություն են մանիպուլյացիան, որ նախկինների նկատմամբ պատժիչ բան է, որտեւ այդ կոնկրետ ԲԿ-ների տնորները նոր նշանակված ԲԿ-ների տնորներ են եւ Վանաձոր, ինչպես եւ Գրիգոր եւ Վանաձոր։ Ես համակարճ կարող եմ հանել ու կարդալ ձեր համար դատախազության այն հայտարարությունը, ես վստահ եմ դուք ունեք դա, որտեղ որ գնումների երկու բժշկական կենտրոնների գնումների չարաշահումների վերաբերյալ գործը հարուցվել, եւ այդ գործը մինչեւ հիմա քնվում է քնչական կոմիտեում։ Դուք կարող եք քնչական կոմիտեից հարցնել, թե ինչ փորձում է գտնվում։ Այսինքն որ դուք կարծիք, որ ձեր ուսումնասիրության հիման վրա է դա։ Այո, այո, դա մեր ուսումնասիրության հիման վրա է ունեցել, որին հավելյալ գլխավոր դատախազության պետչայերի պաշտպանության վարչությունը նույն եզրահանգմանն ա եկել, որ չարաշահում է, առերևույթ հանցագործություն ա տեղ ունեցել։ Դուք ած ձեր խոսքում ասացիք, որ կարծես թե կազմակերպության փաստաբանը խոսեր եւ ոչ թե դատախազը, դա մեկ դրվագով է թե ընդհանուր։ Դե այս տվյալ դրվագին ես անդրադարձա, որտեվ տեսեք, դատախազը ինչ ա պնդում, որ քանի որ տվյալ բժշկական տվյալ կազմակերպությունն է այդ սարքավորումը տրամադրել բժշկական կենտրոններին, դրա համար պահանջ է ներկայացրել, որպեսզի մենակ իրանց այդ բանը նյութերով սպասարկեն։ Ես ասում եմ, որ սխալ է, սխալ գործողություն է տեղի ունեցել, օրենքը այլ բան ասում, օրենքը ասում է, որ պետք է չափորիչները խտրական չլինեն, որպեսզի կարողանան մեկից ավել կազմակերպություններ մասնակցել։ Այս պարագայում որևիցե ձևով այլ կազմակերպություն չէր կարա մասնակցել տվյալ գնումների գործընթացին, որովհետև նշված է տվյալ կազմակերպության դիալեզատրի մոդելը, այլ նյութեր, ամեն ինչ մանրամասն այնպես է գրած, որ այլ կազմակերպություն չկարողանա մասնակցել դրան։ Հիմա մեր ասածը այդ, մեր առաջարկը, դուք լսեցիք, որ Սամվել Ադյանը նշեց, ես նույնպես օնլայն տիրույթում կա, դու կարող եք հետաքնություն անել, տեսնել, որ մինչև հիմա առողջապահության նախարարությունը այդ չափորիչներով է գնում, այսինքն մեր առաջարկը, որ մեղադրում են, թե խեք խառնվել այդ գործին, մինչև հիմա, եթե պետությանն ու կազմակերպությունը վնաս էր տալիս, բա որն էր, ինչի մինչև հիմա չեք փոխել ու մեր առաջարկով եք շարունակում։ Սա կոնկրետ պարզ հարց է, որ դուք եք կարող եք տակ առողջապահության նախարարությանը կամ այդ բժշկական կենտրոններին։ Բա եթե ՊՎՑ-ի առաջարկը նրա համար էր, որ ՊՎՑ աշխատողի կազմակերպությունը շահեր, բա մինչև հիմա ինչի՞ չեք փոխել։ Այսինքն ինձ բերել են, ներկայացրել են, որ հիմնավորը, որ գնումների մասին օրենքին համապատասխանում է մեր առաջարկը, այսինքն մրցակցայնությունը ապահովում, եւ ես դրանով առաջնորդվել եմ, եւ այդ առաջարկությունը եղել է բժշկական կենտրոններին։ Հասկացի, շնորհակալություն։